Բարի երեկո, Սամուամբայի գլխավոր թողարկումն է հայերենով, ես Անժելա Սարոյանն եմ։ Խորհրդարանում շարունակվում է վրացական երազանքի կողմից 1 տարի առաջ նախաձեռնած եւ ապրիլի 8-ին հետ կանչած վիճահարույց օրինագծի քննարկումը։ Օրեզիր Մարմնի Իլիա Գումարնիստում մեծամասնությունը չի աջակցել ընդդիմության այլ ընտրանքային օրինագծերին եւ շարունակում է ապացուցել իր օրինագծի առավելությունները։ Օրինագծի քննարկման զուգահեռ խորհրդարանի շենքի դիմաց անցկացվում է բողոքի ցույց։ Նախորդին Վրաստանի խորհրդարանի դիմաց բողոքի ցույցը շարունակվել է մինչև ուշ գիշեր։ Ներքին գործերի նախարարության հաղորդումով հաշվի առնելով ցուցարարների թիվը, կազմակերպիչների հետ պայմանավորվածության արդյունքում ոստիկանությունը ապահովել է Ռուսթավելիի Պողոտայի փակումը, որպեսզի հավաքի մասնակիցները հնարավորություն ունենան իրենց բողոքն արտահայտելու առանց սահմանափակումների։ Ապրիլի 15-ին ոստիկանությունը ձեռնարկել է բոլոր անհրաժեշտ կանխարգելիչ միջոցառումները՝ կանխելու բռնությունը, զանգվածային արճակատումը եւ միևնույն ժամանակ Ռուսթավելիի Պողոտայում հավաքված քաղաքացիներին հնարավորություն տվել օգտվելու հավաքների եւ ցույցերի իրավունքից։ Հանրահավաքի մասնակիցները փորձել են ճեղքել ոստիկանական շղթաները, որի արդյունքում 14 հոգու ոստիկանները վարչական կարգով բռնման են ենթարկել։ Հանրահավաքի մասնակիցների բռնի գործողությունների ժամանակ տուժել է ներքին գործերի նախարարության Պարեկային ոստիկանության բաժնի 1 աշխատակից։ Այսօր օրենսդիր մարմնում գնահատականների թեմաներից մեկը 3 իրավական հարցերի հանձն ժողովի նիստում տեղի ունեցած միջադեպներ։ Հիշեցնենք, որ քաղաքացիներ կուսակցության առաջնորդ Ալեկո Ալիսաշվիլին ֆիզիկական բռնության են ենթարկել օրինագիծը ներկայացնող Մամուկամ Դինարացեին։ Վրացական քաղաքական դաշտի գնահատականների թեման Վրաստանի նախագահի անդրադարձն է խորհրդարանի շենքի դիմաց շարունակվող բողոքի ցույցին։ Վրացական երազանքի անդամները քննադատում են Սալոմե Զրոբիշվիլու հետևյալ հայտարարությունը։ Թբիլիսիում քաղաքացիական հասարակության զանգվածային խաղացույցն ընդդեմ ռուսական օրենքին։ Հատուկ ջոկատայինները ջրցան մեքենաներով պատրաստ են գործողություններ ձեռնարկել խաղաբնակչության դեմ, ովքեր պաշտպանում են իրենց եվրոպական ապագան։ Ձերբակալությունները շարունակվում են, Վրաստանը չի հանդուրժի կրկին անգամ խորթայնացմանը։ Վրաստանում Ֆրանսիայի դեսպանը հերթական անգամ հայտարարություն է արել վիճահարույց օրինագծի խորթան վերադարձնելու հարցի վերաբերյալ։ Վրաստանն ինքնիշխան երկիր է, նա կարող է ընդունել իր ուզած օրենքը, մենք ինչպես Վրաստանի մյուս ընկերները, ովքեր ցանկանում են, որ նա անդամակցի Եվրամիությանը, Վրաստանին ասում ենք, որ խորհրդարանում քննարկվող օրինագիծը չի համապատասխանում Եվրամիության արժեքներին, նշել է դիվանագետը։ Դեսպանի խոսքով օրինագիծը պետք է դիտարկվի Վրաստանի քաղաքական ղեկավարության և Վրաց ժողովրդի կողմից։ Օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը կվնասի քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, որոնք աշխատում են Վրաստանի քաղաքացիների կյանքը բարելավելու ուղղությամբ և Վրաստանը կշեղի եվրոպական ճանապարհից։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարության մամուլի խոսնակը։ Մեթյու Միլլերը նշել է, որ ներկայացված օրենսդրական նախաձեռնությունը դեռևս օրինագիծ է, և ինքը չի պատրաստվում խոսել դրա արդյունքների մասին։ Լրագրողը Միլլերին հարցրել է ուղել նաև անցյալ շաբաթ դուք վրացի պաշտոնյաներին կոչ եք արել լրացուցիչ հետաքննություն անցկացնել ԱՄՆ կողմից պատժամիջոցների ենթարկված 4 դատավորների նկատմամբ։ Այս թեմայով շփում ունեցել եք վրացի պաշտոնյաների հետ։ Մենք տեսնում ենք, որ հետաքննության փոխարեն վրացի պաշտոնյաները պահանջում են պատժամիջոցների վերացում։ Մեթյու Միլլերի խոսքով կառավարությունը կոչ է արվել քայլեր ձեռնարկել, ապահովելու, որ կորումպացված դերակատարները պատասխանատվության ենթարկվեն։ Այսօր Վրաստանի խորհրդանի նախագահն անդրադարձել է Մեթյու Միլլերի հայտարարությանը։ Շալվա Պապուաշուին հերթական անգամ քննադատել է ԱՄՆ-ի դիրքորոշումը, կապված դատավորների դեմ պատժամիջոցների կիրառման հետ և նշել, որ այդ որոշումը դուրս է գործընկերային հարաբերություններից։ Նրա խոսքով իրենց կողմից որոշումը հիմնավորող փաստարկներ չեն ներկայացվել։ Շալվա Պապուաշուին հերթական անգամ որպես օրինակ նշել է Ստրասբուրգի դատարանի որոշումը Նիկա Գվարամյայի գործով։ Խորհրդարանի այսօրվա նիստում չի հաջողվել հավաքել կենտրոնական ընտրական հանձն ժողովի նախագահի և 3 անդամներին ընտրելու համար անհրաժեշտ 90 ձայնը. Գյորգի Կալանդարիշվիլու, Մայա Զարիձեի, Գյորգի Շարաբիձեի և Գիա Ցեցաշվիլու հաստատման համար կրկնակի քվեարկությունն օրենսդիր մարմնում տեղի կունենա 2 շաբաթից։
Մինչ քվեարկությունը խորհրդարանի նախագահը հանդես է եկել հայտարարությամբ եւ պարզաբանել հարցի տապալման պատճառները։ Շալվա Պապուաշվիլու խոսքով կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի եւ ընդհանրության թեկնածուներին աջակցում է ընդհանուր առմամբ 91 պատգամավոր, այդ թվում Գիրչի կուսակցությունը եւ եվրոպացի սոցիալիստները։ Սակայն մեծամասնության մի քանի անդամներ առողջական խնդիրների պատճառով ներկա չեն գտնվել նիստին, ինչի պատճառով հնարավոր չի եղել հավաքել 90 ձայն։ Խորհրդանական մեծամասնության մեծ մասը չի աջակցում նոր կանոնակարգով կենտրոնական ընտրական հանձնաժողովի տեկնացուների համալրմանը։ Նրանց գնահատմամբ իշխող թիմը կենտրոնական ընտրական հանձնաժողովն ամբողջությամբ ենթարկել է նոր ընտրական օնեստրությանը։ Խորհրդանական մեծամասնությունն անհիմն է համարում ընդդիմախոսների մեղադրանքները և կենտրոնանում է Գյորգի Կալանդարիշուլու նախագահությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ձեռքբերումների վրա։ Իսկ այժմ միջազգային լրահոսից Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը Պեկինում հանդիպել է Չինաստանի առաջնորդ Սի Ցզինպինին։ Ինչպես հանդիպման սկզբում հայտարարել է Օլաֆ Շոլցը, Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմը վտանգ է առաջացնում միջազգային օրակարգին։ Նրա խոսքով ինքը Սի Ցզինպինի հետ կքննարկի, թե ինչպես իրեն կարող են ավելի շատ նպաստել Ուկրաինայում արդար խաղաղության հասնելուն։ Նա նաև ընդգծել է միջուկային էսկալացիայի վտանգը։ Իր հերթին չինական զլմ-ների փոխանցմամբ իրենց երկրի ղեկավարը 4 սկզբում է առաջ քաշել Ուկրաինայի ճգնաժամը վերահսկողությունից դուրս չգալու և խաղաղությունը վերականգնելու համար։ Գերմանիայի կանցլերի հետ հանդիպման ժամանակ Սի Ցզինպինը նշել է, որ հակամարտությունը վերահսկողությունից դուրս չգալու համար բոլոր կողմերը պետք է միասին աշխատեն խաղաղությունը հնարավորինս արագ վերականգնելու համար։ Սի Ցզինպինը նաև ասել է, որ Չինաստանի և Գերմանիայի միջև փոխշահավետ համագործակցությունը ռիսկ չէ, այլ երկկողմ հարաբերությունների կայունության երաշխիք և ապագայի հնարավորություն։ Իրանի հարձակմանը կհաջորդի Իսրայելի պատասխանը։ Նման հայտարարություն է արել Իսրայելի պաշտպանության բանակի հրամանատարն Իսրայելի ռազմական կաբինետի հետ հանդիպումից հետո, որի ժամանակ քննարկվել է Իրանի կողմից իրականացված հարձակման պատասխանը պլանը։ Հիշեցնենք, որ անցած շաբաթ Իրանը տասնյակ անութաչու թռչող սարքեր է ուղարկել Իսրայելի ուղությամբ։ Ավելի ուշ հաղորդագրություն է տարածվել բալիստիկ հրթիռների արձակման առաջին ալիքի մասին եւս։ Իսրայելի դեմ գործողությունն Իրանում անվանել են ճշգրիտ պատասխան։ Ինչպես նշում են Թեհրանում, ապրիլի 13-ի հարձակումն իրականացվել է ի պատասխան Դամասկոսում Իրանի հյուպատոսության վրա կատարված հարձակման։ Ինգիտություն հյուպատոսության վրա հարձակման արդյունքում զոհվել են Իրանի հեղափոխության պահապանների կորպուսի բարձրաստիճան պաշտոնյաներ։ Դանիայի մայրաքաղաք Կոպենհագենում այրվում է Բերսեն ֆոնդայի բորսայի պատմական շենքը։ Փլուզվել է շենքի աշտարակի հայտնի սրածայրը, որը քաղաքում հնագույններից էր։ Կոպենհագենի կենտրոնում մի մեծ տարած շրջափակվել է։ Հայտնի է, որ քաղաքի ոստիկանությունը հրդեհի մասին նախազգուշացում է ստացել առավոտյան ժամը 8:43-ին։ Դեպքի վայրում են շտապակնության ծառայությունները։ Զոհերի մասին առայս տեղեկություններ չկան։ Բորսայի շենքը կառուցվել է 17-րդ դարի առաջին կեսին, այն հայտնի է դարձել իր պարուրաձև աշտարակով։ Առավոտյան ժամը 9-ի կողմերն այն փլուզվել է։ Ըստ ԶԼՄ-ների մարդիկ փորձում են հրդեհից փրկել արժեքավոր արտեֆակտները, այդ թվում նկարները։ Դանիական մշակութային ժառանգության 400-ամյակը կրակի մեջ է, ասել է Դանիայի մշակույթի նախարար Հակոբ Ինգելշմիտը։ Առողջապահության նախարարը հանդիպել է Վրաստանում գտնվող հիվանդությունների կանխարգելման և վերահսկման Եվրոպական կենտրոնի տնօրեն Անդրեա Ամոնի հետ։ Կողմերը բացի տարբեր հարցերից քննարկել են նաև ասոցիացիան համաձայնագրով նախատեսված պարտավորությունների կատարման հարցը։ Հիվանդությունների կանխարգելման և վերահսկման Եվրոպական կենտրոնի տնօրենի այցը Վրաստան Եվրամիության անդամակցության նոր թեկնածու երկրների Վրաստանի, Ուկրաինայի և Մոլդովայի համար սկսված խորհրդակցությունների մի մասն է։ Նշված գործընթացի նպատակն է հանրային առողջությունը կարգավորող ազգային օրենսդրությունն ավելի մերձեցնել Եվրամիության կանոնակարգերին և աջակցել երկրներին այդ ճանապարհին։ Եվ թվարկման վերջում հաջորդ տարի Թբիլիսիի Գլդանի վարչական շրջանը կունենա հանգստի նոր տարածք։ Փոքր լճի շուրջ վերականգնողական աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Այսօր աշխատանքների ընթացքին ծանոթացել է Թբիլիսիի քաղաքապետը։ Նախագծի շրջանակներում լճի շրջակայքում կկազմակերպվեն սպորտային և հանգստի տարածքներ, խաղահարապարակներ, հեծանվային ու զբոսանքի ուղիներ։ Այգին հարմարեցված կլինի սահմանափակ կարողություններ ունեցող անձանց համար։ Հանգստի տարածքների կազմակերպման աշխատանքները կավարտվեն հաջորդ տարվա ամռանը։
Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք վաղը ժամը 12:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար։ Եղեք առողջ, աշխարհին էլ խաղաղություն։